Կարծում եմ մենք մի խնդիր ունենք։ Բա այդ ինչ խնդիր ա, որ հələ ասա տենանք։ Մեր արած աշխատանքները պետք է ներկայացնենք, ավելի լավ ներկայացնենք, ավելի տեղյակ լինեն մարդիկ, որովհետև ահռելի ծավալի աշխատանք է արվում։ Լավ էլի, Ավինյան, մի սկսի էլի, մի սկսի, թարգի ապեր։ Դուք ահռելի ծավալի աշխատանք եք անում և ամեն մեկդ պատասխանատու եք նաև այդ աշխատանքը ներկայացնելու համար, որովհետև երբ որ մենք չենք ներկայացնում, այ մարդիկ ինչ ուզես կարող են խոսել, ինչ ասես։ Այսինքն ես։ Լավ, Դավիթ Անհարթ այգու ներկայացնելու խնդիրը ամբողջովին վերցնում եմ ինձ վրա։ Հստակ փաստերով հիմա կներկայացնեմ, որ սենց էլի Տիգրան Ավինյանը մանիպուլյացիա բանման չանի, որ չասի, «Ա, ինչ ուզես, գնում խոսում եմ»։ Ուրեմն 3 ամսից մենք կունենանք արդեն մեկ հատվածի բացումը։ Մենք հույս ունենք, որ Ճիշտն ասած, ես էլ հույս ունեի, բայց այտենց հույսով էլ մնացի։ 5-6 ամսվա ընթացքում ամբողջությամբ ավարտելու ենք էլի Դավիթ Անհարթի այգու շինարարությունը։ Դավիթ Անհարթում աշխատանքները։ Դավիթ Անհարթում այս պահին աշխատանքներ է գնում, ուզում ենք, որ մինչև սեպտեմբերի 15-ը երկու հարթակը ավարտի հասցնենք։ 4 հարթակից է բաղկացած։ А как ваша компания называется? Не компания у нас, мы наёмщики.